ժորտս պրի ուեցիկից, եթե դարկսակը պերնու ժորտս, մենք այսօր խաղում ենք էլի, շարնակ մենք մեր սիմուլյատոր կատանի, այսօր ժորտսի մետին բաժանորդներն են ամենագազան, կարանք բարևեք, եակ նա ժորտս դուք լայք է դնմեք բաժանորդագրվում եք, այսօր մեզի թույն բաները սպացում, ժողովուրդը ձեզի բարևում են ժողովուրդս, ու անպայման մտեք մեր Discord-ի սերվեր սովորական, ադմիններին գրեք, Darc Family-ի համար մտեք ու իմ հետ վերջնի վիդեոսիկ ներառեք ու շում գազանություն ու համել դերուկ ստացեք գազանություն, սյո նա ժողովուրդս դե գնացինք, սյո գնացինք, կատանաները պրթելու գնացինք, տակ կարանք կետանք նոր լակացյա ժողորդի մետ չեն կարագան, բայց մենք կարանք կետանք, նայց, սյո, պվպն բաց է ժողորդս, ա, ստոպ, պվպն են կոմնա բաց, ո, իս ոպշե նոր լակացյա մինչը շատ բան ստանու� Տաքս, այսօր բացվել է ժողովուրդս նոր ռեժիմ, այո, դեքս, ես կպատպեմ դրա մասին, սիմուլյատոր RPG, եթե հիշում եք են ավիրում ենք էլ, ինտեղ լիքը բաներ կային, իրանց փրթում թափում ավիրում ենք, նայս, օրս ինչ արագալեցվում ոբշե բանը, բայց ժողովուրդս ես լևելում քիչ մարդ կա, տաք շտու գնացինք ստեղ, այո, դեքս ուր են ժողովրդը, տեքս գազանություն, իշնում ենք ստեղ, ոհո, հանդե տպում ավիրում են, դեքս խուպը նորիստը ջունի, էպա, ես կեզի կավիրեմ, ոպ, արիստ է, արես, նինձ էի բանը մենը կտենց չջոգեցի ժողորդս ոնց ավելանում, նայս պրոստը, տեքս գժուկություն, օքեյ, լևել թե կատանա, ոտվչում վպրոս, կստանանք պիտոմիցների յաշիկ ժողովուրդս, ու բիստվաներ ենք անում, ոպշում գժանոց հա կատարվելու, այո, որը ջոգին միոքի ասով վրես, տղեքով ասան տապամ են դրան, նայս, սյոն, կայվոտա, արիստե էլ պինգվին, ոպ, նինձյան ավել իմ մոտ կպե, որը շատ ուժեղ թուր է, եսի ես ձեզի բան եմ ասում, ճիշտ ամի կշկյանքեր ես է շատ լներ, վապշե բոմբաստիչսկի կլներ, ու ժողովուրդս կաղը 10,000 հավաքենք, մի անգամից ԴՆԿ-ի բան ավելացնենք, խուբը, արիստե, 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 ոպը, արին կապիլկան, ես չեմ ճոգում, ընչի չկա մինչև հիմա, տա 27 հոգու, երկու հոգու ուժը պրթել ենք ժողովուրդս, ոտի դա կայֆոտ է, բա չի մոբի ինետ, ոնց որ ասում է, խուբը, տեքս, ուպ, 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 այս ենց ավիրում ենք, ոպա, մի հոգու սպանի, ա, մենք չինք, չադազայց, չադազայց, աչարեցին, ու ես գիտեք իչքան փող եմ պրոստը կործնում, ու կշկ պատկերասնի, ամեն մերնելուս միլիոններ եմ կործնում, դեյակս, դավայ գոնը կեզի սպանդանեմ, դեյակս, ոբա, արիստել է, արիլը կեզի, ոպ, ավիրինք ժողորդս 29 Հետի բոմբաստիկը, հետի վեշմ կայվոտա ժողորդս, չմորանակ մենակ լայքերը դնեք, բաժան որդագրվեք, այո, տեքս, չկ գալի հարա, գզաներ, արիստել լջոնի, տեքս, մենակ ինձ իչ հավիրեք, ինձ իչ հատ փողատանում էլի, կլեք պրոստը բրնիմ պրտին ավիրին գազանություն, նայ շողովուրդս, դիյակս, բայս դեմ ենք ժողորդս հանձնվողների չենք, տեք շտո արիստելը, դու էր ինձ է ավիրում, արիստելը, հահա, դեք, ոպա, այս ռոզվիկին ենք ավիրում, խոպա, խոպը, օրիստը, օրիստը քիշնեմ ասը, յուսկու, դավայ, օրիստը, ըհը, դավայ, հարա, պրթին ավիրին պրոստ ինձի, արա, 500 փողից ավել կորցրել եմ պրոստ այս PvP-ների վրա, դասես, երջի, բեսամբ դեզեցի, օքեյ, տաքս, բեսամբ ավիրում ենք մենք, աղ, ինձ մի խպեք արա, սաղտ մի ասեք վրես, չէ, տաքս, ոպա, նինձ ես ստացանք ժողորդս լուչը պախնենք, ուվ, մի քիչ պախնենք, չէ, դուսո ես արստե, էկան ու փողշմանեցին, տղեքի մոտ ժողորդս շատերի մոտ նամեն առաջի թուրն է, իրանք չեն խաղացե, բայց դե մենք գոնը մի քիչ ուլուչի ծեղացենք, տեքս, խոպա, արիստե ջոնի, ոպա, ոհա, մեկին, օրյա, օրյա, դսույսնյակ ջոգի քանի ոգու պրոստը խպինք պրտինք ավիրինք, նայս, կայվա ժողորդս, ինյակս, եգիքս, դենտղ մենակս է ելնելու, պվպ չեր ելնելու, չիշտ աստել պվպով աչ են ինձ է անում պրոստը նարազդվատրի, բայս դեմ, ո, օրյա, բանդերովի թուրը գազան ասս, յուսի միջա բրնելա, պրտում ավիրումա,
Nice. Okay. Так, ժողովուրդ, ես գիտեք ինչ եմ ուզում անեմ։ Մենք ուզում եմ նայեմ вообще level-ի համար փոխվելու, մենակ պետք է այսպես։ Նու կարանք level-ը փոխենք, նայես, քիչ փող է պետք դրա համար։ Ու չիստը պիտոմից ստանանք է դրա համար։ Ինձ թվում է արժե ժողովուրդ, так что մի քիչ ենք ավիրում ու level-ը փոխում։ Ուբը, ասենք էս ծյուցիայի վրա։ Դեվոյ, օրիստելը, օ, գազանեմ ես ու հետ առնենք սխմում ժողովուրդ, քան որ մեր դեն կան լծվով։ Ուրիշ բորցը ձեները պրոստը գժանոց է вам отвечаю։ Так, okay. Իս պետք է 40 հատկի, հա, թե 44։ Ա, նե, դեպես եւս 3 հատիկ ժողովուրդը սկիլ է ինձի պետք։ Դա easy պրոստը կլնի։ Դոքս օրիստե, դավայցե նեջ, օրիլը, օպա։ Այդ դու օփ Վանդերովը հետևից։ Так, դզեց, դա երկու հոկով իմ վրա են հասը պրոստը։ Արի չեմ ժողում, մենակ кайֆը ո՞րն է, որ թուրը երկու ձեռն եմ բռնում, մեկը չի աշխատում այդ։ Պրոստը։ Չո զան արքամանի։ Так, օրիստե, խոպա Ոբ, ահան, ինձ լավ իրին։ Միկիլ, Միկիլ ու ես կունենամ ժողովրդս պիտոմեցների յաշիկ։ Նիստում է դի թույնա։ Դա քսքելը, քելո բարը սրան սպանդ ենք անում, ես կապուտակին միած սպանել ենք, միած էլ պետք է փրթենք։ Դավայ, դավայ մեշկիցս խփին։ Ուխտ գզողները, չդզեց, չդզեց։ 2300 ուդար մարը, գրի կոմենտեմ ժողովրդս դու քանի ուդար եք առել։ Դիաքս։ Օքեյ, ահան, օպա, օպա, արիստե, արիստես քիշնեմ ասե։ Չ, դավայ, դավայ դասս պրոստը ինձ աչ են անում, ասես բրթում են, չգիտեմ։ Так, ո՞ն վրա քիշքյան կլինի ձեր կարծիքով ժողովուրդս։ Ինձ թվում է այս կարմիրի։ Չէ, լավ, քելեք այս իրա։ Իրա, давай, օրստե, օվիդում եմ։ Давай, բրատանչիկ, խոպա։ Ահա, 47 հատ կիլ։ What? Nice. Պրոստը դզեցնյակ։ Վեր ժողովուրդս, ես ունեմ պիտոմիցների շիկները, թե ուժը մի հատիկ պիտոմից ունեմ։ / պետ, չէ՞, տենց է ոնց որ։ Ա, նե, լավ չունեմ։ Так, ստոպ, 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 ինձ պետք է տված լինես յաշիկ պիտոմեցների։ Հմ, որտե՞ղ ենք եկամ, կարո՞ղ ես հոպլոյի մոտից։ Երկրորդ օրը մտել ենք մենք ու այսօր ստանում ենք ժողովրդս յաշիկ պիտոմեցների երկու հատ բուստեր մանետ։ Oh my god, դա զեց նյակ ժողովրդս։ Սա երկու հատիկ ժողովրդս բացեցի, հիմա սլեշ պետ են գրում ու ես ունեմ այսենց գազանություն։ Որիմ կողքնա, ոչի բոմբաստիչսկի։ Տենակ ինչքան ենք ավելացնում առաջի ուրվենի սովորական բան, ну, տիպը կարող ու լուչից անենք։ Փողերս 100 հաս, չու, 100,000 փող ունեմ։ Չո, դզեցնյակ, ոչի բամբաստիչսկի, պրոստե չհասկացա իննի լեվելի բաները ուր կորավ, ну, տիպ ուլուչից արելը, արեցինք 100,000 փող, are you crazy, դզեցնյաշկա, 2000 ժողովրդս, так, մյուսի համար ինչքան փող է պետք, 30,000, հա, ոչ, լավ, քելիք մի հատ էլ անենք, ինչի՞ չէ, всё, nice, դու քելիք ժողովրդս, մեր թուրը вообще upgrade անենք, maximum ինչքան որ հնարավոր է, 100,000-ի upgrade ենք անում, օ, դզեցնյակ, ուժը չի թողում, ու մեր թուրը 8-րդ ուրուվիննի է, արա դուք չի պատկերացնում ես ինչի, նայ, մի հատ ուդարմանում ու միանգամից 10 դենք է, պրոստը գժանաց, nice ժողովրդս, вообще բամբաստիչսկի, օ, կապիլկա է եկել, так, ստոպ, ես կարող եմ մոտից էջ, ու ես այտենց кайֆեր արեցի, դրա համար այտենց կապիլկա եկավ, կամ չգիտեմ, գերուչի ժողովրդս ուդարներ են կանում ու պես փողեր են աշխատում, ու տիպը կա էլի, կա ինչի՞ չէ։ Так, կարևոր իրար չխփեք, կարևոր իրար չենք խփում, կապիլկային ենք ավիրում ժողովուրդս։ Դու ոչ բրատան չկավիրում է, է, չհասկացա Ջոնի։ Ա կարո դեմից պետք է սա կենթանու խփես, որ տոշնի լինի։ Ահա, դավայ, եւ մեզի նու քիչ է փող տալի համեմատաբար։ Այո, տեքս, օքեյ, քելք էսը մփրթենք, էսի вообще ինչ գործ ունի իմ հետ։ Ինչ գործ ունես դու Ջոնի։ Օրը, ես ինձի կփրթի։ Օրը փրթի ծորը ուխտ գզուղը ջոգիր։ Չդես էս արուշ հազար դենք ունեմ, ժորդս ոչ է պրտում ավիրում ենք, գազանություն, ես իմ պետ ունեմ, գազանություն էտի պրոստ պուշկայ է լիջոգիր, դուքս խուպը, ավիրում ենք ժողովուրդս, տաք, պրոստես չջոգեցի են յաշիքների ուր կորավ, դի յանի փոնյալ, տաքս, օքե, լավ, տաք, թող ջարդենեսի իրանց թողլնի, սենց կայֆավատլնեն, կելեք մենք միա ժողովուրդս, так, стоп, քելեք այսրանք սա խանձնենք մենք, այո, так, տպեմլ մոցայրացիր, так, օբա, այս էլ տալիս ենք ստե, ու նայս կարում ենք ապգրիդ անենք, դավայ, այսքան չի երիքում, օքեյ, բայց մենք ժողովուրդը չենք մոռանում, որ ստեղ կարանք, այսինց, չէ,
Տաքս, չէ, ստել չի, իսկ որ դեր են ձյա, ո, հինը, հինը ձյա ձյա, ես լիշտո եչ մենք մոտը ույսը նեք ինչեր ենք ստանում, պրոստը նայք ստե, այսրանիս չենք ստանում, սրանցիս չենք ստանում, տաք, սրանցիս չենք ստանում, ու մենակ դրենց ենք ստանում, որից ստանում ենք ժողովուրդսնում, ոնց հասկացա մի քիչ փող, սյո, կարանք ապգրեյդ անենք մաքսիմում մեր թուրը ու գնացինք ժողովուրդս կիբերպանկ, Nice, просто пушка, ոչ մեկ չկաստե, oh my god, դա զեցնյակ, ուստել կապիլկակա մի օքի просто ավիրումը, դա զեցնյակ ժողովուրդս, դեակ, խպենք ավիրենք սրան, կելիք մատ ավիրենք դա զարման ասենց, հոպ, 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 հո գալով ես, հասնելու ես, այ երեկ, գրմա հանգստացի մետ, դու ես է խպեմ, նայս, դեկս, օքեի, ժողովուրդս, սյո, կապիլքի վրա ենք հասես, ընց ավիրում ենք, ռիբիտ է չունենք, ես լիշտո ռիբիտ է, հետի որ, ծպը, եկա եսի մինչ ես հավակում, հետո ծախում ես, ու սկզբից զրոյից է սկսում, բայց ավելի արագ, չատ ու տենց ինչ-որ մի բան ու նշանակում է, ամեն ինչը գրուտյակ, դեկս, կայֆը ժողովուրդս պրթում ավիրում ենք, այո, այս պրոստ ես կապիլկան ինչքան ժամանակաստ է, այդի ես չեմ հասկանում, բայց դե դոզեսնյակա, ոկե, լավ, կելեք ենք ժողովուրդս տղեքի մոտ, վաշի է, տենանք ինչ կա չկա, ոբա, գեժուկություն, վսյո, իրեքա, արդ 4000 համարյա ուն, պրոստ ստեի կապիլկային ավիրել են ժողորդս, ու կարել է էթել վապշը կապիլկաներ իրոքից, ու ունդը պրթել, արդ պրոստ իմ թուրը դուք ձյաշեք պատկյաստ ինչ ուժեղը, կատանայա ժողորդս մեզի պետք թազա, Այո, այո, դենաս ինչ կլնի, թազակատանը եմ, ինստում է հետաքրքիր կստացվի ամեն ինչ, դյուքս, խոպա, դավայց է բրտնչկ, ոպա, արիստ է, ոպշեմ ավիրում ենք ձեզի, դավայց է, ոպա, կիկ, կանի ատ գիլարը մյուսի համար պետք է մի 60-ի կարգի կլնի, ոպա, Ապա ոպա արին ինձի, պյած բուստով, յաշիք սպիտոմցմի, յաշիքն է կատանմի, ոշում գիժանոց է կարոչի գավարը, ավամ ատվիչ հայ ժորդս, ոշիք գիժանոց կայվոտ ռեժիմայիմ դուրը բես ամպեկավ ինստում ցիպը, դա, կարանք եթենք միատել հանձնենք ժողորդս ու տենենք վեպշի ինչքան փող ունենք, հա, ու ունենք ժողորդս 14000 փող, վատ չի միանքամից եմ ասում, նորմալ լոտա, ինչ խոսք, դեակս, կելիք միատել գանք ես ձյազի մոտ, տենենք էլ ինչ զադանյակ կարանք անենք, նու արագի մեջ, տենց միատ, դակ, պալուչից ուրովին, միատ ուրովին անեմ 25,000 մանի է, 10,000 օպիտ, ոպշի գժյանոց, դեակս, էսի արել եմ, ես, նայս, էսի արածա, ու սրամար ինչ էր տալի, Սրծի նայմ, թույն, կայվո, դզեսնյակ, դյակ ժողորդս, հաջորդ ապգրիդի համար մեր թուրը պետք է 60,000, պրոստ գյժանոց, կայվո, դյակ, սյո, արիստ է, ավիրում ենք ես վերջին մեր հզոր խաղացողում, սյո, բանդերով նդեմ ես, դյա, վայ, արիստ է բրտենչ, կոպա, կեզ էլ ավիրեցինք, վիլկինգին, վիլկինգին, սյո, ովին, կարսաղին պրտեմ ենք, նայս, սյո, ժողորդս, կայվո, տեսնա ձեր դուրը եկավ, լայք հոսիքները դնում եք, բաժանորդագրվում եք, դարկսակ YouTube-յան ալիքին, ձեր հետ կանդիպենք շուտով, հաջորդ սերիաներում, բականեր։